Բարի երեկո ձեզ, հարգելի հեռուստադիտողներ։ Ես Արմեն Բարսեղյանն եմ, եթերում եմ այսագե հետ հաղորդաշարը, ինչպես միշտ լայվ է։ Կունենanak հարցեր, մասնակցել կարող եք զանգահարել, ժամանակ կլինի կպատասխանենք ձեր զանգերին։ Եվ այսպեսով այսօր կվերլուծենք, ինչպես միշտ, անցած շփաթவாய իրադարձությունները համաշխարային մասշտաբով եւ իհարկե կանրադառնանք մեր իրադարձություններին Հայաստանում առաջերթին խոսանք համաշխարհային քաղաքականությունից եւ որի խաղացողներն են այսօր հիմնականում ներկայանում ռուսաստանը եւ արևմուտքը որտեղ զգացվում է բավականին մեծ դիմադրություն, հակադարձություն իրար եւ այստեղ կարելի է նշել մի քանի հանգամանք, այսինքն կապված այդ ռազմատենչությանը, որը բխում է հնչում է ռուսաստանի կողմից, այսինքն զենքերի, զայներ էին հանում, զենքերով շեղկրտացնում էին, այս այսպես կոպիտ ասած, այդ ռետորաբանությունը, այս անցած շապատվայ եւ այսօրվա սկզբին շատ բավականաչափ պակասել է, դա բաց ադրել է մի քանի գործոններով, որ એમ նախև առաջ Ռուսաստանը իր նավատորը ցուսադրաբար ուղարկեց Լամանշի նեղուցկով, ցույց տալով ռազմական ուժ, սարսափ ներելով այսպես ասենք փակագծերի մեջ բրիտանական պետությանը եւ բավականի ծաղը առաջացրեց հենց իր այդ բավականի մեծ նավը, որը, չգիտես ինչու, ծուխ էր հանում եւ բավականի ծաղարանակարները դուսե կան իբր այդ նավը աշխատում է ցախով կամ ածուխով, այսինքն այդ ակցիան ռուսաստանի կողմից չստացվեց հետո ռուսաստանը սկսեց հังստացնել որ սա ուղակի միտված է իրենց ներքին վարժանքներին եւ այլն այսպիսի բացատրություններ հադկանշական է որ այս օրերին արդեն մոտ 1 շաբաթից ավել է Չինաստանը մոտ 30000-ից ավելի զորք է կուտակել ռուսական սահմանի վրա եւ այնտեղ օրեկան 2-ից 4 կրակոց է ականատային լինում ռուսական сахմանից այն կոմ դادر անհասկանալի ինչով է դա այսպես ասած ողرضաբանվում Չինաստանի հրետորաբանությունը ռազմական հատկանշանական հատկանշական է որ ռուսաստանը բավական ուշացումով արձագանքեց այդ կൂട്ടակումներին ինչնայած ինչպես մեր պարագայում ապրիլի 2-ին դեռ երկու առաջ հետախոզական գործակալությունները հայտնում են այդ կൂട്ടակումների մասին, սակայն լարիվ մարտական, այսպես ասենք, պետրոաստվածության ռուսական զորքերը βέρվեցին ընդհանրменно 3 օր անց, եւ ամբողջ ռուսաստանով ամբողջ գազը պատրաստ է այդ վտանգին դիմակայելու, բայց դեռ ճշտ է ինչն է պատճառը Չինաստանի այսպիսի, ասենք, վերաբերմունքի հանդեպ ռուսաստանի միշտ Վլադիմիր Պուցիննան շումեր որ Չինաստանը ունեն բարի դրացական գապեր եւ այլն բավականի մեծ պայմանագրեր են կրկ կնկվում գազի տեսկով նավթի նավ, տեսկով սակայն երևի թե ինշոր մի բան խախտվել է բացի դրանից ռուսաստանի հռետորաբանությունն է փոխվել ընդհանրապես արևմուտքի հանդեպ դակա դիմաց Ուկրաինայի հակամարտության հետ որտեղ վերջի այս օրերին Սերգեյ Լավրովը արտակին գործերի նախարարը հայտնել էր այնպիսի մի դիրքորոշում, որ նրանք ամեն դեպքում կողմնակից են Ուկրաինայի տարածքային ամբողջականության վերաբերյալ, նրանք ցանկանում են այդ երկրի ժողովրդի հետ լինել եղբայրական հարաբերությունների մեջ որևէտեվ նրանք ազգությամբ ընդհանրապես ոչիបានով չեն տարբերում եւ այն հարցին խոսքը գնում է անգամ ղրիմի գրի, մասին լավրով լավրովն ասել էր որ այո բացարձակապես մենք ուզում ենք ուկրաինայի հետ մնալ բարի դրացական հարաբերությունների մեջ եւ ունենալ հարևանական այնպիսի շփումներ ինչպիսին ունեցել ենք նախկինում սա արդեն վկայում է նրա մասին որ Ռուսաստանը հետ նահանջ ունենում, այսինքն ստաբ գնահատելով, ստաբ շատ ստաբ է գնահատում այսօրվա այս իրավիճակը համաշխարային, որ աշխարի 150-ը, այսպես ասենք, դեմ է կանգնել Ռուսաստանին եւ այսօր նա չունի որեւէ աջակից իր հանդեպ, հատկապես Սիրիայում ռազմական գործողություններից հետո որտեղ բացահայտ հայտարարվել Ռուսաստանի ձորքերը ռազմական հանցագործություններ են կատարել եւ մենք ականատես ենք եղել հարյուրավոր, եթե ոչ հազարավոր քաղաքացիական անձանց մահերին, ներառյալ երեխաներին եւ կանած դա ռուսաստանի ռմբակոծության հետևանքներն են եւ խոսքը գնում է շատ խստակ, որ ռուսաստանին կարող եք աննացնել համաշխարային դատի առաջ դրա հետ մեքտեղ այդ Boeing-ը, որը խփնուվեց Ուկրաինայի երկնքում, եւ դա էլ եւս ապացուցվեց, որ Ռուսաստանի ձերքի գործն է, եւ այսօր, այսպես ասենք, երկու դատական գործերը բացվի Ռուսաստանի դեմ։ Ինչևէ, սա Ռուսաստանի քաղաքականությունն է, որի տնտեսությունը իրող շատ, այսպես ասենք, սոսկալի վիճակում է, երեկ էլ ստացանք այսպիսի մի տեսահոլովակ, դեռ չի տարածվել։ Չելաբինսկում ժողովուրդը դուրս է եկել փողոցի ակցիային, փողոցային ակցիաներ են կատարում՝ դիմելով Վլադիմիր Պուտինին օգնության ձեռք մեկնելու իրենց համար, որովհետև նրանք սովից կոտորվում են եւ པարս տեքստով ասում են, որ նրանք փողոցներում շներ են խփում, որ սանվեն կերակրեն, քանի որ աշխատանք չկա, գործ չկա եւ իրենց վիճակը վատացել է իլենս գ губернатораի պատճառով նահանգապետի պատճառով ինչև է սա դռվակներից մեկն է ընդհանեն ամբողջ ռուսաստանի տարածքը որը եթե մենք հայերս սովորենք ընդհանրապես թե ռուսաստանի թե հայաստանի դեպքերով ասել իթեգ Երևանը ինչ ցիրուն է Մոսկվան ինչ ցիրուն է ինչ կյանքի այնտեղ սպաստորեն ստացում է ռուսաստանը միայն դա մոսկվան չի եւ հայաստանը միայն դա Երևանը չի երկու պետության մեջ այլ նույն իրավիճակն է կատարվում, այսինքն տտեսությունը երկու պետություններэл խաթարված է եւ դա հաշվի չեն կարող ճառնել, եւ թե Ռուսաստանում եւ թե Հայաստանում այսօր նոր վարչապետի նշանակումով նույն քաղաքականությունն է վարում, այսինքն այլևս տեղ չկան ահանջելու, այլևս ուտելու բան չկա, եթե կոպիտ արտահայտենք երկու երկրներում եւ ոնցորթե երկու տեղներ գլուխները, քelkները գլուխները սկսել գլուխ հավաքել uzumen վերականգնել, որովհետև երկու երկրում էլ այն ցածումների, բողոքների ալիքը էներգետիկան անկանոթ է բարձացել, որ դա արդեն վտանգաօր է երկու դեպքում էլ։ Ինչը վերաբերվում է նավթի եւ գազի այն հրետորաբանությունը Ռուսաստանի, որը միշտ եղել է տասնամյակներ շարունակ այս այս տարի արդեն այս վերջի ժամանակներս դա էլ է պակասում որովհետեւ մենք տեսնում ենք ճապոնիան ինչպես է падջուն բոլոր այն երկրներին, տեսեք սա падջել ճակերտների մեջ է падջում այնքանով այն բոլոր երկրներին, ովքեր նավտային էկոնոմիկա ունեն, նրանք այսպես ասենք հեղաշրջում են Կատարում մեքենաշինության մեջ սա այն Եվ արդեն իսկ ստեղծվել են մեքենաներ ջրացնային շարժիչներով, ինչը սա իրոք հեղափոխություն է այս մեքենաները, որ տարածում կտան բոլոր տիպի մեքենաների մոտ, այսինքն նաֆտը կդառնա արդեն ոչ պետական այդ, ողորդում, ոչ այդ որ բարելը կվարսանա եւ դրա շնորհիվ նորից ռուսաստանը իր հضورությունը կստանա, դա էլ է խափանում։ Սա վերցնենք համաշխարային միթեթև կրճատված, համախնված, խտացված վերլուծություն։ Անրադառնանք Հայաստանին ինչ է կատարվում Հայաստանում։ Հայաստանում շատ ավելի տարակուսանք վիճակ է, որ հետեւ կրկեսը շարնակվում է այն արումով, որովհետեւ Ա, այս տարի փետրվարին կրկեսը որի ա, առաջի դերակատարը Գագիկ Ծառուկյանն էր մեծ ճող, այսպես ասենք, ձևով վընդվեց քաղաքականությունից այսօրэл իշխանությունները կազմակերպում են երտեպի իր նստավայր կամ բնակավայր ժողովրդի խնդրանքով որ Գագիկ Ծառուկյանը վերադառնա քաղաքականություն սա ուղղակի շոուի գագատնակետներ այսպես ասենք, գլուխ գործոցներ, ուրեմն Գագիկ Ծառուկյանը դարձել է Հայաստանի Փրկիչը, գլխավոր քաղաքական գործիչը, որտեղ այսպիսի բան լսված չի եղել, անգամ Դևոն Տերպետրոսյանը որոժ ժամանակին ասել էր, եթե ժողովրդի ինքս խնդրի ես կվերադառնամ, անգամ իր համար 2007 թվականին այդպեսի երթ չարվեց։ Այստեղ այդ 3 դոլար ռուբլանոց, այսպես, այսպես ասենք, լացողների խումբը հավակվել էր։ Եվ այդ շոուի տեսքով են, ժամանել էին այնտեղ եւ վերջում པարզ դարձավ որ Գագիկ Ծառուկյանը գրկապած իրան չէր սпасում, նա բացարձակ այդպես էլ չի ձգտում քաղաքականություն վերադառնալու, verchapes ամեն դեպքում ինչ որ միտեղ նա հասկանում է թե ինչ է իրեն սпасում, ինչի համար են իրեն հրավիրում, սակայն սրա մեջ երևում է շատ པարզ Գագիկ Սարուկյան, Սերժիկ Սարգսյան պարմարարություն։ Եվ Գագիկ Ծառուկյանը հարկավոր է Սերժի Սարգսյանին 2017 թվականի ընտրությունների համար որպես մի ֆինանսական տոปรակ, որը պետք է օգտագործվի այդ օրերին, իհարկե մենք չենք կարող ծածարել, որ Գագիկ Ծառուկյանը հեղինակություն է Կոտայքի մարզում, դա նա այնտեղի феодалն է, այսպես ասենք, երևի թե բոլոր մարզպետների մեջ ամենահարգվածը ժողովրդի կողմից սպորտային աշխարհում հեղինակություն ունի եւ այդտիսի գործոն չվերադառնել քաղաքականություն ճակերտների մեջ ասած սերժի ցարքսյանի համար դա մեծ ճոխություն կլիներ, որ գագիկ ծարուկյանը այդ կալոդայից կարտերի դուրս եկած լիներ։ Բոլորիս հասկանալի ինչ է կատարվում, Ա, բայց գագիկ ծարուկյանը առայժմ ամոթخاذ հարսիպես ծևերը անում, որ նա դեռ կմտածի այդքան էլ ګه կապաշտի ու ունթում այժմօրդին կապրենք կտեսնենք իրադարձությունները ավելի པարզ, ավելի հասկանալի դառնան։ Դրա այդ մեկտեղ մեկ, մեկ ինչպես գիտենք, ուրեմն հերրած հերրացվածին պաշտոնից լիսկան տղրա հրճակ Գագիկ Բեգլարյանը, Գագիկ Խաչատրյանը այս առանցքային դեմքերն էին, ովքեր այս կարող ենք ասել олиգարխիայի բուրգում էին նստած։ Եվ ամբողջ կոռուպցիան անցնում էր իրենց միջոցով։ Իհարկե բոլորի պապան, հայրիկ, այսպես ասենք Հովիկ Աբราհամյանն հովի էր, որոնք արդեն իսկ հիմնել են կուսակցություն, եւ այդ կուսակցությունը այդ այդ ոնցորթե դե վեր եկավ արելույթ։ Մեր Պանցալի Վիկտոր Դալակյանը անկախ падգամավորը, որը շատ շռանդալից հայտարարություններով հերացավ Սերժի Սարգսյանի, այսպես ասենք, ապարատից և հայտարարել է որ եթե իրան մի բան պատահի պատասխանող Սերժիկ Սարգսյանը սա էլ կրկեսի մի դրվակներից է ես միշտ այս տարին դա դրճի վերջացել կապիկությունները շարնակում են կապիկի տարիա շատ լավ կանթանյա և այդ առումով այս բոլոր այսպիսի մի խոսքա ճակերտների մեջ կրկին ասենք աբիժնիկները հավակվում են մի քուսակության մեջ, կրկին դա տեղավորվում է Սերգի Սարգսյանի շախմատիստ ստրատեգիայի մեջ, եւս մի քանի արբանյակ քուսակություններ ստեղծել։ Իհարկե նրանք ամեն դեպքում իրենց շրջապատում, իրենց ազդեցությունն ունեն որոշ տարածքերում եւս նրանք պետք է կան ընդրումների ժամանակ։ Սորիկս լիսկան, այսպես ասենք, Սունիկում հարկավոր կլինի ձայնները ապահնելու համար Գագիկ Մկլարյանը քաղաքում, Հովիկ Աբราհամյանը Արարատյան դաշտավայրում եւ այսպես ամեն մեկը կմնա գրքին իր գործառույթի մեջ։ Ուղղակի այդ շարժը կստեղծվի այսօր, որ նրանց հերացրել են, ուղղակի ամենագլխավոր հարցը հասարակության մեջ այսօր այն է, որ այդ մարդկանց հենց այնպես չեն հերացրել, ոչ թե ինչ որ ոչ պրոֆեսիոնալ են եղել ոչ էլ այսօր շեշտվում է եւ Գագիկ Բեգլարյանի մասին որ հյուսիս հարավ ճանապարհի այսպես ասենք ծախողումը բերել է ինքը այնտեղ մեծ գումարներ են լվացվել Գագիկ Խաչատրյանի է հարցով եմ ելվում որ նա դիլիջանի այդ ուսումնական կառույցը կենտրոնը բավականի ճող ծախսերը արել որ ոչ բյուջետային են և այդ կառույցը լուծարվում է իմիջայելոց եւ խոս, խոսակցություն է գնում որ այդ կառույցը կհանեն աջուրթի վաճառեն եթե գնող չլինի չլ կպարտադրեն հենց նույն Գագիկ Քաչատրյանին ինք այդ իր հենց կառույցն էլ գնի եթե ոչ իհարկե նրան սպառնում են սպառնում են դատական գործերով կոռուպցիոն այդ գործերը իհայտի մեջտեղ կբերեն եւ հետապնդումներ կսկսեն այսինքն այս համակարգը դեռ չի փոխվում թայֆայական այսպես ասենք պայմանավորվածություններ են գալիս Կարեն Կարապետյանը այսօրվա նորանաշնակ վարչապետը վերջապես ներկայացրեց իր տնտեսական ընդհանուրապես կառավարության ծրագիրը 6 ամսվա կտրվածքով իհարկե ՀՀԿ-ն արտակուս ցուս է տալիս իր համաձայնությունը վարչապետի ծրագրին բայց մի կողմից էլ անթակույց իր հեգնան հեգնանքն է ներկայացրում ասելով որ կապրենք կտեսնենք թե հիմա վարչապետնա նոր ծավալ գրելով այդ քախարդական փայտիկը չկա բայց մենք կլցվենք բոլորս կոգնենք վարչապետին իրականացնելու այդ գործ առույտները այդ ծրագիրը ուղակի հարց է առաջանում պարոնայք ՀՀԿ անդամներ Ուրեմն եթե վարչապետ չգար, դուք չեք լծվի, դուք կշարնակեք ձեր թալանը ժողովրդին թալանելը, կողոպտելը, բանակը եւ այլն։ Իրանք հիմա Իրանց օղակի լիդերներն հարկավոր, այսպես ասենք, առաջնորդ, որի հետեւից նրանք կգային, կհամախմբվեն իրար կողքը եւ կփորձեն փրկել Հայաստանը հանել այն տնտեսական ճարճից, որի մեջ հայտնվել է Հայաստանը, իհարկե առաջիճահի չսկսվեց եթեմը կազմը մտնելով։ Ինչին իհարկե վարչապետին երբ որ այդ հարցը տվեցին, եթեմը կազմը մտնելը ճիշտ էր թե ոչ, Կարեն կարեք, Կարապետյանը շ, շատ խափուսիկ պատասխան է տալիս այն առումով, որ հակադարձ հարց, հարց է տալիս, իսկ ինչ կլիներ, եթե մենք չմտնենք եւ այլն։ Ես կարող եմ պատասխանել Կարեն Կարապետյանին, թե ինչ կլիներ, եթե նա չմտներ հայաստանը չմտներ յաթմե կազմի մեջ կա կա տարբեր այն որ այն պայմանագրերը որոնք պատրաստում էին 3.5 տարի շարունակ եվրոմիության հետ այդ համապարփակ պայմանագրի ասոցիացման եթե կնկվեր առաջին հերթին հենց եվրոմիությունը խոսկեր տալիս այդ մեծ շուկան եվրոմիության կտրամադրեր հայաստանին ինչի շնորհիվ ընդհանուրը երկու տարվա ընթացքում հնան Հայաստանի կարճեր 2.8%-ով եւ բացի դրանից Եվրոմիությունը պատրաստ է 4 միլիարդ գումար տրամադրել եվրո, ոչ թե դոլարը եվրո տրամադրել Հայաստանին 4 տարվա անհատույց՝ դա վարկ չէ, դա ավակի նվերեր լինելու, ինչը մեծ խթան կառաջացներ Հայաստանի araç խաղացման համար։ Անցնելով ես կառադառնամ ձեր, ձեր զանգերին որեմ անցնելով այդ դրույթից թե ինչ պատասխաններ է տալիս ամենակարևորը որ Կարեն Կարապետյանը մի կողմից ժողովրդի հիացմունքն է բերում միուս կողմից հարկավոր է ուղակի մի հասարակ բարձ հարց տալ Կարեն Կարապետյանին այն գործողությունները ինչից դուքսս կսկսել եք դա նման է թոս փչելուն ինչու ես բերեմ ուղակի մի օրինակ եթե պարոն Վարչապետը սկսել է այն գործառույթից, որ իբր տենտեսցությունը պետք է լավանա այդ ծրագրի մեջ կա կոռուպցիայի դեմ պայքարի մենաշնորների դեմ։ Իհարկե չեմ ուզում ցիտել մեր այսպես ասած Գալուս Սահակյանին մտքի գիգանտին, դա մենք մի կողմսա ծաղրի, այսպես ասենք, այն կողմից կոռուպցիայի բակարի կամ մենաշնորի դեպրոցներից է սկսել եւ հայտարել այն դեպրո հանրահայտություն եթե վկրտության նախարարին բացահայտել այն դեպրոստները տնորեններին կամ օսոսուցիչներին որտեղ մայր եւ աղջիկ միասին աշխատում են ուրեմն ես կարծում եմ կարծում որ ամենակոռումպացված վայրերից մեկն է դեպրոցը որից հարկավոր է սկսել պայքարելով մենաշնորի կամ կոռուպցիայի դեմ, մենք ունենք շատ ավելի կարևորագույն դեեր, որ, որոնցից մեկը առաջին հենց համարիտակայինը ըսել բանակը, որտեղից կարող ենք սկսել եւ որտեղ կա արդեն իսկ հայտարություն հայտ կոռուպցիայի մասին, ինչի մասին հայտարել է Բադասյանը, Արցախյան հերոսը, գեն, գեներալը նախկին զինվորական Արցախի Եվ որտեղ նա բարձրաձայնել է Մովսես Հակոբյանի այսօրվա շտաբի քետի զինվառց ուժերի Հայաստանի, որ այնտեղ կոռուպցիոն ռիսկեր են կատարվում, որև հետեւ նա ունի հած թուխային, այսպես ասենք, բիզնես եւ Արցախի տարածքում մոտավորապես մեծ 4 զորավիճակումների մատակարարումի հած, որդ, որը շատ անվորակ է եւ այլնի վայլը։ Իհարկե մեջ Շարմազանովը կամ Բաղդասարյանը ինչպես միշտ նրանք բոլոր олиգարխների փաստաբաներն են նրանք մեկնաբանություններ տվեցին որ այդպեսի բան չկա ինչին հակադարձեց Բադասյանը ասելով ես պնդում եմ իմ ասածների վրա եւ եթե ես սուտ եմ ասում ես պատրաստ եմ պատասխանատվության ենթարկվել ես պատրաստ եմ ապացուցել

որ տեսնենք թե յյուրօգ վարչապետը միտված է այն գործընթացին, որ յյուրօգ Հայաստանը պետք է դուրս գա անճահչից, որը կոչվում է կրեա олиգարխիկ, կոռուպցիա, մենաշնոր եւ այլն եւ այլն։ Դրա հետ մեկտեղ վարչապետը ողջաբար կառավարության իստեր անցկացնում նախարարներին նոր-նոր հանձնարարություններ է տալիս, իհարկե այդ հանձնարարականները շատ հետաքրքիր են։ Եթե իրոք այդ հանրարականները կյանքի կոչվեն, բոլորն էլ նշում են, որ դա սպառնում է այս համակարգի կայունությանը, այսինքն շատ տեղեր այդ ֆինանսական հոսքերը կարող են իրաց համար փակվել, չնայած արդեն իսկ ժամանակն է, որ այդ ֆինանսական հոսքերը գնան բյուջե, որովհետև ունենք բազմաթիվ հազարավոր խնդիրներ լուծելու եւ առանց ֆինանսական հոսքերի այդ հարցերը չեն կարող լուծվել։ Սա ընդհանուր վերլուծականեր է։ Զանգերը շատ են գոնե մեկը վերս է տեսնեմ ինչն է ծեր հարցը։ Լսում են դες ዱգ եթերում եք։ Արմենյան, Բարյերեկո։ Այո, Բարյերեկո դես։ Բաղոթումը միշտ շատ հետաքրքիր է, բայց քվեքսըն է գտել փոմա ձայնը, չի ազատվում, որևէ մեկի ժամը որ հա Հիմա ես կարծում եմ եր օպերատորը լսեց դրա մասին եւ կփորձի շտկել։ Ես ես որ նստած եմ տեղիակ չեմ կտրտվում ա ձայնըս թե ոչ։ Շնորհակալություն։ Շնորհակալություն։ Երևի է այս ձանգը, ոմենակարևորներ քնտրեի օպերատորին այդ տեխնիկական անսարքությունը վերացնել։ Ներող կլինեք դրա համար, իհարկե, տեխնիկա, ոմենում է տեխնիկա։ Ինչևէ, սա այն հարցերը՝ վերադառնելով սասնա ծրերի, այսպես ասենք, գործա գործառույթին, այս վերջերս քնչական բաժինը հայտարել եմ ի մեծ հոտված, այսինքն հայտարություն է տվել իբր արդեն իսկ բացահայտվել են այդ երեք ոստիկաների սպանողները առանց անուններ նշելու։ Սա զավեշտալի է, եթե այդպեսի հայտ եք ներկայացնում, որ արդեն իսկ անզար անց գիտեք ովքեր են սպանել այդ ոստիկաներին, բարի եղեք իրենց անունները հrapարակել։ Բացահայտվել է, որ այդ հուլիսի 17-ին գրավման օրը Ոջտե եղել են 31 հոգի, այ եղել են 33։ Երկու հոկին նույն օրը լքել են ППЦ Գունդը հափշտակելով ППЦ Գունդի նյութական, այսինքն իրեն սեփականության ներկայացնող երկու մակարով տիպի ատրճանակ, նրանք բացահայտվել են այդ ատրճանակները արգրավել են երկու հոկու հանդեպել դեր հետախուզությունը հայտարարված։ Գիտենք, որ հանդիպել է հետաքոսությունը, ես չի հետ ուզնահանջեցնայ անունները։ Դրանք ապարտյուն են, խաղաշարնակվում են, որովհետև սա ընդհանր մ հայտարարություններ են։ Հետաքնություն է գնում, ե, բայց մենք տեսնում ենք, թե ինչ ձևով է գնում։ Աբա այն բոլոր մեգադրանքները, որոնք առաջադրվել են սաստնածրերի մասնակիցներին, անդամներին, ոչ մեկն էլ հիմնավորված չէ գրքին այս կսկսեցի կարո եղնուկյանից որը անհիմն ձերբակալված է ընդհանրեն մեկ հերախոսա զանգով եւ ընդհանրեն մեկ այսպես ասած մեղադրանքով բայց այդ մեկ մեղադրանքի մեջ տեղավորված է այնքան երկար այդ մեղադրանքը շենք շինութներ, զենք, զինամթերք աջակցել այդ ամեն ինչին, ապատեն վերցնելուն ընդհանමը մեկ հերաշազանգ, որը ելել է ազատությունից, ոչ թե պեպեցի գندից, դրա համար այդ անznարությանը սպառնում է 10-ից 15 տարվա ազատազրկում։ Սա ավագ է զավեշտի, այսպես ասենք, սցենարից է։ Բոլորիս էլ բարձե հասկանալի, որ այս ռեժիմը կարո Եղնուկյանին պատժում է։ Միայն եւ միայն դրա համար որնա այնտեղ 3 հարկանի շենքի սեփականատերը, որի առաջի երկու առաջի երկ, թե երկ, երկու հարկը միասին նա, այսպես ասենք, խոժար կամքով տրամադրում է հիմնադիր խորթարանի կուսակցությանը իրենց բոլոր հավակները, օֆիսները գտնում են այնտեղ անհատույց եւ այդ ճակերտների մեջ իշխանությունների ամ այդ ворջը փակելու համար նրանք պահում են ազատ անազատության մեջ կարո Եղնոկյանին, որը նորից իհեծնեմ Ամերիկայի Ամերիկայի նահանգների քիթիզենակ քաղաքացի է։ Այստեղ նորից եմ տարակ սանկեմ հայտնում Ամերիկայի Հյուպատոսը, որը գտնում է Հայաստանում, որը չի արձագանքում կարո Եղնոկյանի հamakներին եւ մարդ որը ներկայացնում է պետություն, որը խոսում է դեմոկրատիա եւ օրենքի ղերակայության մասին այդ մարտով ազատագրման համար մատը մատներին չեն խփում։ Եվ ինչպես տեսնում եք, արդեն մեր գովազդների մեջ գնում են օրը նշանակված է դրամահավաքիի աջակցություն բոլոր խաղ반տարկերի բանտարկիալների ոչ թե միայն սասնա ծռերի គիրակի օրը ամսի 29 նոյեմբերի որեն կայանա դրամահավաքը EMG-ի կայանում որտեղ մենք ուզում ենք գումարային տեսքով աջակցել այն բոլոր քաղբանտարկիալներին, սկսված 2013 թվականից Շանթ Հարությունյանի խումբն է այնտեղ Սասնա ծռերն են, Գևորգ Սաֆարյանն է, բոլոր այդ քաղբանտարկիալների ընտանիքներին աջակցելու այդ գործառույթով եւ իհարկե որպես իրազեկում վաղն կրկին մենք կունենանք հերոստակ ամորջ հասնած ծրեր հիմնադրամի անդամների հետ, Նանոր Սեֆիլյանի հետ, Արմենակ Կյուրեգյանի եւ շատ ավելի այն, ազ, շատ ավելի առնչնահորություններ կլեն, բոլորն էլ այդ հիմնադրամի խորհրդի անդամներն են, հանդիպում կունենանք ի կունենանք իրենց հետ շատ հետաքրքիր զրույց կլինի, վաղը ժամի 7-ից 7:00-esque յոտ բոլորդիդ հրաւիրում ենք այդ հաղորդումը դիտելու եւ իհարկե ակնկալում ենք որ նոեմբերի 20-ին Իրաքի օրը ազգովի բոլոր այն մարդիկ, ովքեր մտածում են, մթահոք են եւ հարգում են այն տղաներին, որոնք քայլ կատարեցին հանուն հայ ազգի, հանուն հայ ժողովրդի, որոնք կասեցրեցին հողերը հանձնում ադրբեջանին, ովքեր կասեցրեցին եւ ստիպեցին այս իշխանություններին, որ իրոք քայլեր կատարեն կոռուպցիայի դեմ, մենաշնորի դեմ, այսինքն Երեսները թեկին դեպի ժողորդը այդ մարդկանց ընտանիքները այսօր ունեն մեր աջակցության կարիքը եւ ես հույսով եմ կարծում եմ մենք բոլորս էլ պետք է մասնակցենք այդ օրը ի, ի աջակցություն իրենց ընտանիքների։ Այսքանով ուզում եմ ավարտեմ այսօր հավorthաշարը, կհանդիպենք վաղը 7-ի 7:00-ից ցանկանում եմ զբարի գիշեր բարօր մնակ։ Զինելի հայրենակիցներ Կիրակի նոեմբերի 20-ին ժամը 3-ին AMG-ի հերոստակայանով տեղի ունენა հերոստամարաթոն դրամահավակ՝ ի աջակցություն Հայաստանի քաղբանտարկյանների ընտանիքերին։ Ձեր մասնակցությունը աննրաժեշտ է։